Ռուսաստանը վատ դաշնակից է։ Բազմաթիվ անգամներ ես դա ասել եմ։ Բարեխիղճ դաշնակից չի, բոլոր առումներով։ Ու դա տասնյակ օրինակներ հիմա կարող եմ բերել։ Բայց մենք մի հատ շատ հետաքրքիր տրամաբանություն ունենք։ Մենք անկատար անվտանգային համակարգը համեմատում ենք ոչ թե դրա չգոյության, այլ ինչ-որ մի իդեալական համակարգի հետ, որը չկա։ Հասկանում եք մեր խնդիրը ինչն է։ Մեզ որևէ տեղ անվտանգային այլընտրանքային համակարգ չեն խոստացել։ Դա դատարկ խոսքեր չի, ոչ էլ ռազմավարական կոչվող փաստաթղթերի ստորագրում է։ Կա որևէ երկիր, որը պատրաստ է գրավոր հանձնառություն ստանձնել Հայաստանի առաջ, որ պատերազմի մեջ կմտնի Հայաստանի օգտին այն պարագայում, եթե Ադրբեջանն ու Հայաստանը հարձակվեն Հայաստանի վրա։ Ադրբեջանն ու Թուրքիան։ Չկա նման երկիր ու չի կարող Արևմուտքում նման երկիր լինել, որովհետև Թուրքիան նրանց շատ բնական դաշնակիցն է։